Ողջույն սիրելիներս, այսօր ցանկանում եմ պատրաստել հացով ծվածեղ իմ պատրաստման եղանակով և ուզում եմ ձեզ ցույց տալ, քանի որ շատ համեղ է ստացվում և իմ միտքն է սա, դեռ չեմ հանդիպել նման պատրաստման եղանակ ինչ-որ մի տեղ, հուսով եմ, որ ձեզ այդ ուր կգամ, բայց որոշեցի, որ միասին պետք է գնանք և գնենք թե հացը, թե ձուն, թե ինչ, գնացինք, շատ հետաքրքիր է լինելու, մնացեք ինձ հետ. Պատրաստենք գնալու, կցանկանայի խրախուսել բոլորիդ, որպիսի պահպանեք անվտանգության կանոնները, քանի որ օրվա ընթացքում ստիպված ենք լինում տնից դուրս գալ, մտածեք ոչ միայն ձեր, այլ նաև ձեր հարազատների մասին, այն մարդկանց մասին, ում հետ որ պետք է շփվեք օրվա ընթացքում. Եվ ահա, սիրելիներս, արդեն տեղում ենք, ահա, տեսեք, եստեղ լայն է, հերթ է գոյացել, ու մարդիկ պետք է 6 ֆիթը պահպանեն, ինչը որ ողջն էլի, այո, պետք է նույնիսկ առօրյա կյանքում սա լինի, այդ գծերը հենց դրա մասին են խոսում, դե ինչ, սպասենք մեր հերթին։ Հետո հիմա մենք պետք է կոտրենք և անցնենք մեր հացով ծվածեղի ընթացքին։ Արագ ներկայացնեմ առաջին գաղտնիքը, դա հացն է, որով որ ես պատրաստում եմ իմ հացով ծվածեղը, միայն և միայն օգտագործում եմ այս հացը, քանի որ շատ գեղեցիկ է և հարմար ուտելու ժամանակ։ Ահա տեսեք, թե ինչ տեսք ունի կտրտած ժամանակ։ Նաև առավոտյան նախաճաշելուց նորից օգտագործում եմ այս հացը։ Դե ինչ սիրելիներս, անցնենք առաջ, մնացեք ինձ հետ, երկրորդ գաղտնիքը կասեմ վերջում։ Առայժմ։ Thank you.
Aha, e verd, sirelinere, stăsec inci ahur jelites cuni, mer hațov tvazere. Stăsec inci hamere stați fel. E fima e chele jamanacă, zez nercaiat nelu, im vercin gafniki masin. Vremen mius gafnică. Hațov tvazere, petche uteng. Balsamicov. Balsamic vinegret. Ուրեմն կան տարբեր, կարող եք ընտրել, ես նախընտրում եմ սա։ Դե ինչ, հուսով եմ հավանեցիք, մնացեք հարյավ, կհանդիպենք մյուս անգամ։ Բարի ախորժակ բոլորին։